Ողջ էին բոլորին, այսօր միասին պատրաստելու ենք շոկոլադով թխվածքաբլիթ։ Թխվածքաբլիթները ստացվում են շատ փխրուն և համեղ։ Այս թխվածքաբլիթները պատրաստվում են շատ արագ և մեզ անհրաժեշտ են շատ քիչ բաղադրիչներ։ Արդյունքում ունենում ենք հիանալի թխվածքաբլիթներ։ Դե ինչ, եթե հետաքրքրեց, մնացեք ինձ հետ և դիտեք մինչև վերջ։ Մեզ անհրաժեշտ է ձու, շաքարավազ, մարգարին կամ կարակ, ալյուր, սոդա, փխրեցուցիչ, վանիլին, մի փոքր աղ և շոկոլադ։ Ես պատրաստում եմ մարգարինով։ Մարգարինը և շաքարավազը միասին հարում ենք, ապա ավելացնում ենք ձուն, հետո ավելացնելու ենք 4 բաղադրիչները։ Արդյունքում ստանալու ենք շատ փափուկ խմոր։ Ալյուրը շատ չենք ավելացնում, պետք է ստանանք մի փոքր թույլ ձեռքերին կպչող խմոր։ Վերջում ավելացնում ենք շոկոլադե գնդիկները։ Խառնում ենք այնպես, որ գնդիկները հավասարաչափ տարածվեն խմորի մեջ։ Կարող եք նաև շոկոլադե սալիկ ավելացնել։ Շոկոլադե սալիկ ավելացնելու դեպքում պետք է քերիչով անցկացնել կամ դանակով մանր կտրատել, վերջում լցնել խմորի մեջ և հավասարաչափ խառնել։ Խմորը լցնում ենք պաղպաղակի համար նախատեսված կթալով, իսկ եթե այն չունեք, կարող եք սովորական կթալով լցնել։ Խմորը պետք է իրարից հեռու դնել, քանի որ եփելու ընթացքում այն լավ տարածվում է։ Ձեռքերը խոնավեցնում ենք և խմորը հարթեցնում և գեղեցկացնում ենք։ Ես վրան զարդարել եմ շոկոլադե գնդիկներով, կարող եք նաև գունավոր կոնֆետներով պատրաստել և զարդարել։ Խում ենք նախապես տակացված ջեռոցում 180 աստիճանի տակ, 15-ից 20 րոպե։ Տեսեք, թե ինչքան գեղեցիկ են ստացվել մեր թխվածքաբլիթները, իսկ համի մասին խոսելն ավելորդ է։ Պատրաստեք և ինքներդ կհամոզվեք։ Եթե հավանեցիք այս տարբերակով պատրաստված թխվածքաբլիթները, մեկնաբանության բաժնում գրեք ձեր կարծիքը։ Վերջում չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին, սեղմեր զանգակոճակին, որպեսզի բաց թողնեք իմ հետագա համեղ բաղադրատոմսերը։ Այսօր էլ այսքանը, առայժմ կհանդիպենք հաջորդ տեսանյութում։